Այս տարվա հունվարին Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 254 պատահար, զոհվել է 36, մարմնական վնասվածքներ ստացել 363 քաղաքացի։ Ճանապարհային ոստիկանությունը այս մտահոգիչ պատկերի պատճառները գտնելու համար կատարել է մի շարք վերլուծություններ։ Արդյունքում կարող ենք փաստել, որ ծանր հետևանքներով ճանապարհատրանսպորտային պատահարների հիմնական պատճառներն են ոչ թափ վիճակում տրանսպորտային միջոց վարելն ու արագության գերազանցումը։ Հունվարի առաջին օրերից սկսած ճանապարհային ոստիկանության կարգախմբերը գրեթե ամեն օր ուժեղացված ծառայություն են իրականացնում ոչ թափ վիճակում գտնվող վարորդներ հայտնաբերելու ուղղությամբ։ Բացի ճանապարհների արագաչափերի առկայությունից արագ գերազանցման դեպքեր հայտնաբերելու ուղղությամբ ճանապարհապարեկային ծառայություն իրականացնող ոստիկաններն ուժեղացրել են ծառայությունը, սակայն սա էլ բավարար չէ։ 2018 թվականի փետրվարի 8-ից արագության ռեժիմի նկատմամբ վերահսկողություն կիրականացվի նաև շարժական լուսանկարանող արագաչափ սարքերի միջոցով։ Շարժական լուսանկարանող արագաչափ սարքերը կկիրառվեն Հայաստանի Հանրապետության ողջ տարածքում, բնականաբար կկիրառվեն այն հատվածներում, որտեղ կան ռիսկեր ծանր հետևանքներով ճանապարհատրանսպորտային պատահարների առաջացման։ Դրանց գտնվելու վայրի մասին զգուշացնող որևէ նշան չի լինի, քանի որ փորձը ցույց է տվել, որ օրինախախտ վարորդները արագաչափի մոտ չեն գերազանցում արագությունը, իսկ սարքի տեսադաշտից դուրս գալուց հետո շարունակում են վարել թույլատրվածից բարձր արագությամբ, ինչն էլ հաճախ հանգեցնում է անդառնալի հետևանքների։ Շարժական արագաչափեր կիրառելու նպատակը ոչ միայն իրավախախտներ հայտնաբերելն ու վարչական պատասխանատվության ենթարկելն է, այլև վարորդների զգոնությունը կրկնապատկել է։ Կարծում ենք, որ կարգապահ վարորդների համար այս նորությունը մտահոգ քիչ չէ, ինչը չենք կարող ասել կարգազանցների մասին, իսկ ճանապարհային ոստիկանության միակ մտահոգությունը երթևեկության անվտանգությունն է։ Գոչ ենք անում բոլոր վարորդներին պահպանել ճանապարհային երթևեկության կանոնները, մասնավորապես պահպանել արագության սահմանված ռեժիմը, ճանապարհային երթևեկության կանոնները պահպանել բոլոր վայրերում, անկախ այն հանգամանքից, թե տվյալ վայրերը ճանապարհահատվածները վերահսկում են տեսախցիկներով կամ ճանապարհապարեկային ծառայության ուժերով և միջոցներով։ Շարժական արագաչափերի գործարկման վերաբերյալ առավել մանրամասն կներկայացնենք առաջիկայում։